Cer îngări cu mea prun, din sărtii perin, dar țelă-n cochi șerva, pe răiecherii, că tapare-n iesan cu mici ce vă ravor, avatarii mi-mi mânche, istar nărămor. Պատկերացրեք, արդեն 29 տարի բնակվում եմ և մշտապես ապրում եմ Վանաձոր քաղաքում։ Ինչ պետք է ինձ համար, իհարկե հարազատ քաղաք, որտեղ ես հայր եմ դարձել, որտեղ ես որպես բժիշկ կայունացել եմ, որտեղ ես պապիկ եմ դարձել, և բնականաբար ինձ համար շատ հարազատ քաղաք է։ Պատկերացրեք, ծնդաբերում են երեխաներ, որքեր ժամանակին իմ մոտ նոր ծնվել են։ Հարյուրավոր վանաձորցի փոքրիկների լույս աշխարհ գալուց հետո առաջինը Արամ Ավալյանն է գրկել։ Այդ զգացողությունն ապրելու հնարավորություն հավանաբար Աստված տալիս է միայն ընտրյալներին։ Նրանց, ովքեր մանկանն առաջին անգամ ձեռքը վերցնելով առաջին բարեմաղթանքն են ասում, մաղթում, որ այդ երեխան պիտանի զավակ դառնա ինչպես իր ընտանիքի, այնպես էլ իր քաղաքի ու հայրենիքի համար։ Պիտանի այնպես, ինչպես ղարաքիլիսեցիներն էին, ովքեր Սար ու Ձորի մեջ քաղաք կառուցեցին։ Պիտանի այնպես, ինչպես գիրովականցիներն էին, ովքեր քաղաքը դարձրին արդյունաբերական հսկա ու զարգացրին։ Եվ պիտանի այնպես, ինչպես վանաձորցիներն են, ովքեր քաղաքի նոր էջում գրում են նոր պատմություն, որի հիմնակարը հարուստանցիատն է։ Վերջնական արդյունքին հասնելու ճանապարհն էլ միասնականությունն է։ Սա լավագույն երաշխիքն է։ Թիմի մեջ անհատը պետք է ուշմեն պատասխանատվություն կրիտիվալ աշխատանքի համար, այլ լինի բավականին պատրաստ դրան։ Պատասխանատվությունը եւ պատրաստներ բավական տարբեր բաներ են։ Անտնապես եթե ես պատրաստ չնեի, չէի վերցնի այս պատասխանատվությունը ինձ վրա, բայց իհարկե անհատը թիմի հետ աշխատանքով կարող է միայն եւ միայն կարողանա գործի հաջողության հասնել։ 88-ի աղետը մեծ հետք թողեց Վանաձորի վրա, վերակենդանացման ճանապարհը դժվար էր, ովքեր հիշում են քաղաքին բնական աղետի հասցրած վնասը, արձանագրում են, Վանաձորում շատ բան է փոխվել դեպի լավը, պետք է կույժ լինել լավը չնկատելու համար և պետք է լինել իրատես ու խոստովանել, որ այդ ամենի հետ կան նաև խնդիրներ, որոնք բարեբախտաբար անլուծելի չեն։ Ոչ մի քաղաք չի կառուցվում կամ վերակառուցվում միանգամից, առկա դժվարությունները պետք է հաղթահարել գործով և միայն գործով, իսկ գործի արդյունավետությունը կախված է միասնականությունից ու ունեցածը գնահատելու կարողությունից։ Նրանք, ովքեր ոչ մի լավ բան չեն տեսնում, հավանաբար ոչ մի լավ բան անելու կարողություն էլ չունեն։ Տարիների ընթացքում, եթե համատում ենք երկրաշարժից հետո Վանաձորի կյանքը, մենք բավականին դրական բաներ ենք տեսնում։ Մարդիկ կան, ովքեր միշտ են վատը տեսնում, դա արդեն մի կողմ դնենք, բայց չի կարելի միշտ վատը տեսնել։ Բավական տարբերություն կա, շատ տարբերություն կա։ Մենք անգամ կերազեինք, որ Վանաձորը, որի շատ է ձգտ ուզում, որ անպայման Վանաձորը իրան տիպային ծննդատուն ունենա։ Եթե վերցնենք մեր ոլորտը, մոտորապես մեկ տարի հետո արդեն, եթե ոչ մեկ տարի ավելի շուտ, կունենանք հրաշալի ծննդատուն, հրաշալի հիվանդանոցային համակարգ։ Եվ այդ համակարգը մեր ազգաբնակության համար է։ Արամ Ավալյանը ծնվել է Արծվաշենում, դպրոցն ավարտելուց հետո 1980 թվականին սովորել և ավարտել է Երևանի պետական բժշկական ինստիտուտը, 87 թվականին աշխատանքի է անցել Գուգարքի շրջանային հիվանդանոցում, 97 թվականից 2000 թվականները աշխատել է Սպիտակի բժշկական կենտրոնում, 2000 թվականից աշխատանքի է անցել Վանաձորի ծննդատանը որպես տնօրեն, 2002 թվականից նույն ծննդատան միավորման բաժանմունքի վարիչն է, 2005 թվականին պաշտպանել է բժշկական գիտությունների թեկնածուի ատենախոսություն և ստացել գիտական աստիճան, 2000 թվականից Լոռու մարզի գլխավոր մանկաբարձ գինեկոլոգն է։ Ավալյանը բազմից սարժանացել է մի շարք պատվոգրերի և շնորհակալագրերի, Արծվաշենից է Վանաձոր եկել, մեկ անգամ հայրենիք կորցրած մարդը չի կարող չգնահատել ու չսիրել վերագտած հայրենիքը, և առավելևս չի կարող վտանգել այդ հայրենիքի խաղաղությունը։ Այսօրվա վանաձորցիները կարողացան ապացուցել, որ կարևոր պահերին բոլորը մտածում են մեկ մարդու նման։ Ի վերջո, ինչպես ասել են Նժդեհը, կռվադաշտը միշտ էլ պատկանել է որակին, նրան են պատկանում վաղվա հաղթանակները։ Այս պատերազմական խնդիր, այս ապրիլյան այդ խնդիրը մեր ժողովրդի մեջ ավելի մեծ համախմբում առաջացրեց։ Ես ավելի համախմբված ու ավելի մեկը մյուսի նկատում հարգանքով մարդկանց եմ տեսնում։ Թիմով ենք աշխատում,
մեկս բոլորի, բոլորս մեկի համար։ Չկա այնպեսի մի պատասխան, ա, մի շրջան, մի պահ, մի հատ երևույթ կամ մի հատ դեպք, որովհետև կարիք լինի, որը ցե մեկն ու մեկիս մասնակցությունը տվյալ պրոցեսին, չմասնակցենք, այդպեսի բան չկա։ Գիշեր թե ցերեկ։ Այո, մեկը բոլորի, բոլորն էլ մեկի համար, բոլորը հանուն Վանաձորի, հանուն եկող սերունդների և այսօրվա Վանաձորցու բարորության, վաղվա Վանաձորում խնդիրները տեղ չունեն, վաղվա Վանաձորում մեկը բոլորի և բոլորը հանուն սիրո քաղաքի են ապրելու ու արարելու։ Վաղվա Վանաձորը կցանկանայի տեսնել լավ տրամադրությամբ, մարդկանց հուսալի աչքերով, ուրախ, կցանկանայի, որ մարդիկ շատ աշխատանք ունենան, մարդիկ չլքեն Վանաձորը, որ կարողանանք այս սիրուն քաղաքը մենք ավելի ծաղկացնենք, ավելի շենացնենք։ Քաղաքի գեղեցկությունը, հարստությունը մարդիկ են, որոնք պետք է ապրեն, և այդ հարազատ քաղաքին չպետք է թողնեն մենակ, հարազատին ընդհանրապես ձերք են մեկ մոխրում են։ Ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես,